հավելն էր բոլորին, այսօրվա առավոտը մի քիչ հետաքրքիր էր, որովհետև հազարից մեկ կտեսնեք, որ առավոտը խորեն արթնանա ինձանից շուտ, եւ այսօր այդ հազարից մեկն էր։ Խորեն ջան, ինչու եք արթնացել ինձնից շուտ? Հեքիաթը ոնց էլ են, կորցրած երազ, ոնց է։ Ես կորցրել եմ քունս, էդ։ Ես կորցրել եմ։ Ծերուկ, ախ ինչպես կարելի է կորցնել քունը։ Կմտնեմ այս նկարի մեջ։ Մի խոսքով։ Մինչ այդ էդ գտնված երազ էդ կապած մոտ ապագայում թեմա կա ալիքում խոսելու, բայց հենց որ լինի այդ ժամանակ կասեմ։ Մի խոսքով։ Ջանա, երեք դեռ քնա։ Ձիտրեր ենք դնում, բոլորը տեսնում են։ Խոր, ձիտրերը այդ կապած ես ինչքան գիտեմ, երբ որ դու միացնում ես ընդ այդ գալիճը, ձիտրերը տենց գալիս են, բայց ով որ չի ուզում, վերևից այն ցց սենց մի հատ բան կա։ Հա։ Այդ սեղմում ես փակվում է ձիտրը։ Հա։ Ես տենց գիտեմ, կարող ինչ ու բան սխալ գիտեմ։ Բայց ձիտրերը փակվում լինում, հա, թե ես ինչքան դեմ քնի լեզվով բանում, ինչ որ վիդեո։ Ես գիտես ու ինչի այդ գիտեմ, որովհետև եղել է անգլերեն վիդեոնը, որ ես նայել եմ, տակը ռուսերեն ցիտրա եղը։ Ու վերևից անջատել եմ, բայց վստահ չեմ, որովհետև Հասմիկի հետ էլ եմ այդ մասին խոսել, ինքն էր ասում, որ դերուչնոյ գրպի։ Դա հիանալի թարգմանություն կլինի իհարկե։ Հա, դե կարճ մի ասեցի մա ինչ որը։ Հա։ Google Pay-ը ոչիկ։ Լավ, որտեղ միոցով ես եք հիշեցի։ Ադիխա է։ Հա։ Ու խոսքով ժողովուրդ ջան, հենց որ քնած են, մենք էլ նստենք։ Բայց մենք իաշի տենք զրուցում, իհարկե դա կարճ կտևի։ Երկուսս էլ մեր քունը չենք առել, որ ճիշտ ասեմ, բայց այդպես էլ է պատա։ Մոտեցի։ Հետ կուսեմ։ Վստահ եմ, որ խորենը իմ հետ չի նախաճաշի։ Ես գաթա եմ գերեանից։ Ես էլ մտածում եմ, ինչ կարելի է ուտել, երևի ավսյանկա, դվաձեղ, հալովրով սարքեր։ Երեկ էլ էր այ հետը սենց, խոր արթնացել էի ու մի 3 ժամ հաց չէի ուտում, որտեղ ալարմում էի։ Սարքել չէ, ուտելը հենց է, պրոցեսը, հա, խոսքով։ Օյ, օյ, այսօր էլի անպամածա։ Տեսար, ինձ թվաց արդեն կտաքանա, հետաքրքիր ապրիլը ավելի տաքարեց, քան մարտը, դե այ այսպես էլ գիժամիս մարտը հանգիր չի տալի։ Ուղղակի գիժամիս էլ մարտը չի։ Հա, մայիսն է։ Այն վաղ հիշում եմ, որ դպրոցական էի, մարտ ամիսը միշտ այդպես ջուն է, չէ՞ լինում այդ գալի, լինում այդ նորից արև։ Պարվի ուլերը ոնց որ ասում են։ Հա, պարվի ուլեր։ Ես նույն ինքան հավես ասեմ, բայց չէ որ շուտ է երեխեքից արթնանում։ Հա։ Հանգիստ, իմ համարն էլ ասորը, որ իրանք քնազեն, դու արթուն ես։ Ինձ ավել լավել վեկ են այ, որտեվ 4 ժամում 1000 անգամ վեր եմ կացել, քնել եմ, վեր եմ կացել։ Ես այնպես խորը երազնեմ, ես վերջես դեռ ոնց քնած տեղից չհանգստեմ։ Այ ես էլ, ոնց որ բադ էլ լի, ոնց որ անթադ ուղեղդ արթուն էլ լի, ինչով խառը բան է, սենց չգիտեմ։ Պապայիս եմ տեսնում, ես քանի վաղտը երազում ես, մամայից ալին մա տեսնում, ինչ-որ խառը տեղ ենք, ինչ-որ փրկություն, ինչ-որ սենց, այն որ սենց լինում է, սենց, որ վեր ես կենում ծանր սենց, ինչ-որ խառը բաների մեջ ես լինում։ Ոբշը։ Երեկ մեկը գրել էր, որ շատ ա սիրում, ու շատերն են ինձ ասել, որ նստում զրուցում եք, այդպես ասում այկուսի ձայնն էլ ինձ հանգստացնում, սիրում եմ, որ երկար նստում զրուցում եք։ Ես ասեցի ինքսին, որ նկատիկ ունենամ, եւ մեկ-մեկ զրուց ենք։ Որինը վիդեո ես գցել։ Ինչ լավ բաներ են գրում ինձ։ Հա։ Կան հաճելի, այ ճիշտ է, էլի եմ ասում, երեկի ասի չեմ պատասխանում, այս ֆորմատի, իբրեւ ինֆոալիքներս, կի որ անկեղծ ասեմ, իրանց քիչ են լայքում։ Չեն էլ լայքում, բայց միշտ մի բան ասեմ, այ բլոգերների մեջ այդ չեմ հասկացել։ Բլոգերների մեջ մի հատ այսպես կատեգորիա կա, հա, ու մի հատ մենտալիտետ, որ իրանք տեսնում են կոմենտները, ասենք եթե դու կոմենտը կարդացիր, դժվար չի չէ կողքը մի հատ լայք սեղմել, որ այդ մարդուն էլ հաճելի լինի։ Իրանք կարդում են, չեն սեղմում լայք, որպեսզի լժե բան ստեղծեն իրան շուրջ, անհասանելիության այդ քողը, որ մենք
ու եթե դարը 1-1-ի լայք ենք, դուք պետի սենց ուրախանաք։ Ես օրինակ այդպես չեմ անում, եթե ժամանակս ներում, եթե ես կոմենտը կարդացի, որ ասում եմ այդ մարդուն էլ հաճելի կլինի, մի հատ լայքում եմ։ Օրինակ առաջ գրեթե բոլորին նաև թափթի չեմ մտել աչքս, մի ժամ ուզում եմ անեմ։ Առաջ գրեթե բոլորին նաև պատասխանում եմ։ Հիմա օրինակ ժամանակս որ չի ներում երեխեքի հետ կապված, էլի պատասխանում եմ, ում հասցնում եմ։ Բայց լայքը գոնե 90%-ը փորձում եմ հարցնեմ լայքեմ, մալավան եթե բլոգի առաջի մի երկու օրն է, հետո ինքը մեկ-մեկ լինում է կոմենտ են գրած լինում, մոտս չի էլ երևում, մեկ էլ ասենք ամիսներ հետո մտնում եմ այդ հին վիդեոս ու տեսնում եմ, որ լիքը կոմենտներ ա եղել, որ ես չեմ տեսել, մարդիկ գրել են, դեռ այդ համի քիչ բան ունի այդ հարցումը, լի բամբասներ, հա Ավան, ես ես վերջերս էր իմ վերջերս սիրած բլոգերներից մեկին ու նայում եմ արդեն 5 տարի։ Իրան մեկ-մեկ գրում եմ լավ կոմենտներ, որ շատ լավ վիդեոներ եք նկարում, սենց-սենց, ու ոչ մի անգամ չի լայքում։ Ու այն օրը post էր արել YouTube-ում, որտեղ էլի անդրադարձել էր իր հեյթերներին, որ սենց-սենց-սենց ու արդեն որերորդ անգամն էր, որ էլ չդիմացա, գրեցի իրան։ Գրեցի փաստորեն ով ձեզ վատ բան ա գրում, ավելի շատ են արժանանում ուշադրության, քան են մարդիկ, ովքեր ձեզ այսքան տարի նայում են, լավ մեկնաբանություններ են գրում, բան։ Ես ինչքան բարդար, որ մի հատ լայքը ի՞նչ ա, որ մի հատ սեղ մեկ, ես ինձ այդ լայքը պետք չի, հարցեր չի, հարցի երևույթն ա, ի՞նչ ա գնում, որ մի հատ, իսկ ասի են մարդիկ, ովքեր վատ բան են ձեզ գրում, դրած այդքան ուշադրություն եք իրաց դարձնում, դե պատասխանել եք, որ կմտածեմ, ճիշտ եք ասում, կմտածեմ այդ մասին, սենց բան։ Հա, ես գիտես ինչ, ես կհասկանամ, եթե մարդը չի կարդում կոմենտը, ժամանակ չունի, չի կարդում, չի, բայց երբ որ կարդում են ու չեն սեղմում, որովհետև իրանք զնամինիտ են ու որպեսզի այդ բանը ստեղծվի, որ իրանք վերևում են, դուք ներքևում, մենք չեմ կարող ձեզ հետ հավասարահավասար շփվել, այդ էս մի հատ ժեբան կա, որ ինձ ներվայնացնում։ Հա, ես շատ անգամ ես ինֆոյում ես քանի օրը, որ բան եմ անում, նենց բաներ են գրացնում, լավ, ու որ սենց ուզում ես բաց ես, պատասխան ես և այլը, բայց լայքում եմ մենակ, որովհետև եթե մեկին պատասխանես, դու բոլորին պատասխանես, արդեն անարդար կլինի, որ հիշում եմ, որ ալիքը նոր էի բացել, խորեց կսպներում, խորեն նեկը հիշի, Instagram, YouTube նոր էի բացել, ու որ այդ մարդկանց հոսքը մի անգամից եղավ դեպի ալիք, շատ ակտիվ կոմենտներ են գրում, նամակներ են գրում, բոլորին հետաքրքիր էր այդ նիհարելու թեման, խորհուրդներ են հարցնում։ Սկզբում ժողովուրդը այնքան էի տրվել դրան, որ ես դադարել էի վայելել կյանքը, այսինքն ես ամբողջ օրը պատասխանում էի, այսինքն ձեռքես հոգնում էին, գլուխը սկսում էր ցավալ, հիշում ես, ասում էի վայ կնեղացնեմ, սաղին ես պատասխանում էի, գրում էի ժամերով Instagram-ում ճաշա ցանկերը, հետո հասկացա, որ այդ էլ ճիշտ չի, այսինքն չի կարելի այդքան էլ ասես քեզնից տալ, հա, որտեղ ես արդեն սպառվում եմ, ես գում եի, որ տոնորա լինում, ինչա լինում, ես չեմ վայելում, ես վայ պիտի նկարեմ, վայ պիտի պատասխանեմ, վայ կոմենտ են գրել, ծնունդիս օրը ես ամբողջ օրը ասես ոնց որ խառը վիճակում եմ, որտեղ ես ուզում եմ բոլորին այդ պահին պատասխանել, իսկ հետո եկավ մի պահ մոտս, որ ես հասկացա, որ կարող եմ մի քիչ ուշ պատասխանել, կարող եմ ուղղակի լայքել, եթե չեմ հասցնում պատասխանել, ինչ որ, բայց օրինակ եթե զգում եմ մարդը ի սրտե դրես ենց ջու տեքստա չէ գրել, կարող եմ լայքել ավելի ստանդարտ կոմենտը, երբ որ շատ հաճելի է դիտել, շնորհակալ եմ բան, ման կարող եմ լայքել, բայց երբ որ դու զգում ես, որ մարդը ներսից ինչ որ խոսքերը հանեք քո համար, ինչ որ տաք բան ա քեզ գրել, որ քեզ ուրախացնի, այդ կոմենտներին միշտ փորձում եմ պատասխանել, միշտ, որ այդ մարդը զգա, որ իզուր չէ իր ժամանակը, իր զգացմունքները, որով ինքը իմ հետ կիսվել ա, այդպես երկար բարակ զրույց ստացվեց, բայց դուམ་ հետաքրքիր թեմա է լու արժել էլ խոսել է։ Չէ, միանշանակ, թե այտենց կարա որ ասենք դու կարդում ես, քեզ շատ հաճելի է քեզ այդ բաժշկայ անում, բայց ֆիզիկապես շատ անգամ նայում լինում է որ չես հասցնում։ Ասենք ուրիշ բանա երբ որ ունես 1000 հետևորդ, 2000, 3000 ուրիշ բանա արդեն, երբ որ այս թիվը շատանում է։ Օրինակ Instagram-ում առաջ ես մի հատ փակ նամակ չէի թողում, ոնց եթե փակ նամակ կար, իմ սիրտը սկսում է վայ վայ վայ, պետք է շուտ պատասխանեմ, իսկ տաքսիկոզից հետո հատկապես է տեղա,
որ ի վիճակի չէի ու լիք նամակ էր կուտակվել, սուր չասեմ, մի 400 ավել նամակ էր, հետո որ սկսեցի արդեն ի վիճակի էի մտնել Instagram բան, սկացի որ չեմ կարա այդքանը բացեմ, շատերի նամակներ այդպես փակեր մնաց, ում հասրեցի իհարկե պատասխանեցի, բայց այդ օրվանից ոնց որ կոտրվեց մեջս այն բանը, որ ոչ մի փակ նամակ դի չնի, դուք դի սաղի պատասխանես, իհարկե գիտեմ որ մարդիկ գրում են, ակնկալում են այդ պատասխանը, բան ասում վիդեո գցեց աննա ինքու, ա չեմ ճանաչում, բայց նաև պետքա մի քիչ էլ այն որ քո մասին էլ մտածես, որ էներգիա ունենաս հետո աշխատես, էլի էներգիա ունենաս վիդեո նկարես, էներգիա ունենաս տանդ գործերով զբաղվես։ Գիտեք ով ա միացել մեզ, այս պուտյուր համովն ա միացել, ասեց հերիքա մամա պապա ես գալիս եմ, ուտիմ ես քեզ, դա կողջեր, ոխ քչի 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 Да. Тафу. Хамов. Да. Ինքյակ. Մնաց Արտաշեսս արտնանա, որ կոմպլեկտը լրիվ ամբողջական տեսք ստանա. Կոմպլեկտ ճուկ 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 ի Հաճախ եք հարցնում, թե պետ շատ անգամներ եմ ցտվել, ոնց եմ սարքում ավսյանկան, այստեղ պատրաստում եմ արդեն նախաճաշ սարքել, որտեղ Արտաշեսը սարքնացավ, ինքը շատ պարզ է սարքում, իհարկե կա երկու տեսակի ավսյանկա, մեկը որը ուղղակի տաք ջուր ես լցնում վրա, փակում ես բերանը, ինքը այդպես պատրաստվում է, եւ մյուսը որը գազօջախի վրա է պետք եփել, ես նախընտրում եմ երկրորդ տարբերակը, նրա համար լցնում եմ իմ ցանկացած քանակությամբ ավսյանկա, դա գրամով չեմ կարող ասել ինչքան է, դուք մի անգամ որ սարքեք արդեն կզգաք, շատ է, քիչ է, ինչքան պակասացնեք, ինչքան ավերացնեք, վրան լցնում եմ սովորական սառը ջուր եւ դնում եմ գազօջախի վրա, հենց որ սկսում է եռալ, ավելացնում եմ աղ, ես կարակ, ոչինչ ուրիշ չեմ ավելացնում, մենակ աղ խառնում եմ այդ ընթացքում, ինքը սկսում է արագ պնդանալ, ես ստանան խյուսի տեսք, ավելի հարիսայա նման, հետո ջուրը քաշում ա, ինքը ստանում ա ձերուզած կոնսիստենցիան, արդեն կարող եք կանջատել եւ վայելել, ես նախընտրում եմ վրան նաեւ պանիր ավելացնել հետո։ Ես հիմա գրեչկան կտեղափոխեմ հետևի հատված, որպեսզի ավսյանկան եփեմ ես դիմացը, Արտաշեսս այնտեղ նստած է, հիմա ավելացնում եմ ջուրը, ինչպես եմ ասացի, ջուրը այնքան եմ ավելացնում, որ իրեն ծածկի ու մի քանի մի այսքան էլ ավելի լինի, հա, քան ինքը, տեսեք վրան ինչ-որ թեփուկներ դուրս տվեց, դա գթալիությամբ հանում եմ, որտեղ ավսյանկայա պարզա մեջ կարող է ինչ-որ բաներ լինի, նախապես լվալ պետք չի ավսյանկան, ես կոնկրետ երբեք չեմ լվացել, որտեղ չգիտեմ էլ ճիշտ եմ արել թե չէ, ես թվում ա ինքը մաքուր ա, այդ մտածում են էլ, որտեղ ինքը նենց կրուպա չի, որ իրան լվաս, ահա ավելացնում եմ մի փոքր աղը, շատ չեմ ավելացնում, որտեղ պանիրը եմ անում, արդեն շատ կլինի, եւ սպասում ենք մինչև պատրաստ լինի, վերջնական տեսքը անպայման ձեզ ցույց կտամ, որ դուք իմանաք, հա, ինչ կոնսիստենցիայի պետք ա հասնի, խնդրեմ, այսպիսի տեսք պետք ա ստանա ու արդեն կարող ենք անջատել, ես ձեռքի հետ նաև ձվածեղ եմ սարքում, որտեղ խորենել ա մեզ հետ նախաճաշելու, մի խոսքով այդպիսի առավոտյան բուդնիներ, հայև մեր ձվածեղը, որը շուտով կպատրաստվի ու կնստենք սեղան, ահա եւ պատրաստի ձվածեղը, վերանը փակել էի, որ լավ լինի ու ին պլանավորածով էլ ստացվել ա, լավ բարձրացել ա, Դավիթ սելա չէ վերջապես ուտել ուզում, մենք ոչ չենք կարող ուտել ինքը նայր, իրան կրպել եմ խնձոր, դրել եմ նիմ լերի մեջ ու ինքը գզգզյումա ջան, լավնա, անուշ լինի, հա, այ հիմա ինքը կթողի, որ մենք հաց ուտենք, ամաններն էի նվանում, ժողովուրդ ջան, ընթացքում չմիացրեցի, որով հետև եմ որ լինում է, որ տարված է սնում սենց ուղնուցուցով գործի մեջ եմ, որ
Դաժե նկարել է չի գալիս, ուզում ես մի հատ արագ կարքի վերես, այդ վիճակներ շատ աման չունեի, որովհետև էլեկտրիկունը լվացել է, բայց էլի գիտեք չէ ամենաշատը ինչն եմ լվանում, Դավիթի խաղալիքները, երբ որ տարիք եմ ինքը գցում ա, ես անպայման մանկական այդ բանով լվանում եմ, մի քանի ժամ մնում ա այդպես, մի անգամ չեմ տալի, որ այդ քիմիական ինչ կա վրայից մահանա, նոր տա, այսպես ասեմ, ու արդեն նոր տալիս եմ, այդ էի լվանում, մի երկու կաստյուլը չկա էր հավաքվել, և վերջ, հիմա լվացարանս մի հատ պրտոտ եմ, այդ մինչև այդ մեջի բաները մաքրեմ, մի հատ բան էի նայում TikTok-ով, gadget էր ինքը, որը նախատեսված էր այս լվացարանի անկյունում կպցնելու համար, ու ինքը նրա համար էր, որ եթե ասենք բան ես անում, դու բանունը մոռացա, ասենք ճաշի մնացորդներ են, չէ, տենց բաներ են լինում, որպիսի ինքը չգնա ռակվին այդ մեջ, իրան ճաշ օրինակ ասենք այդ տակի, լսնում ես այդ ցանցի մեջ, ինչ որ պետք ա մնում ա ցանցի մեջ, ատնարազվի ցանցեր են, ինչը որ բանը արդեն ջրի հետ գնում ա, էլ այսպես ասած, շատ հավես բան էր, եթե Հայաստանում գտնեի, մեծ սիրով կառնեի, Քաղցրես, օգնելու բան չկա, մաման հեսա մի հատ ուզում ա լվացարանը մի հատ մաքրի, սիֆն եմ օգտագործում, այդ ինչ էր, դաժիկալկան դնում ա խալադինիկի վրա, ասում ա որ հանկարծ ձեր չտամ մամա, ինքը իրան չի վստահում, մա դնեմ վերևը որ ձեր չտամ մամա, ասեմ դե որ այդքան մտածում ես քո մասին եւ մեր մասին, դիր վերևը, դրեցի տղես, չի քաղատա, բայց ես սիպի հոտը նենց եմ սիրում, ճիշտ ա քիմիական ա, բայց շատ լավ հոտ ա, լվացարանը հա ապրին տղան, մի քանի օրը մեկ անպայման սիֆով եմ մաքրում, իսկ ամեն աման լվալուց հետո ուղղակի ամանի հեղուկով, հա այդպես պրոցեդուրա, բալես կգնաս ապետիկ ինձ բաղացնես, հեսա գալիս եմ, այստեղ ինչ-որ կեղտ կա, եկեք ես մի հատ դա էլ վերցնեմ, շատ շուտ ա կեղտոտվում իրականում է, շատ շուտ, եմ որ ինչքան մաքրում ես, մեկա ոնց որ մաքրած չլինի, այս տանկին լիներն էլ մի բան չի այս ժողովրդյան, չգիտեմ է, չգիտեմ, սա էլ մի բան չից բաղացնել ես ապրին տղան, բաղացնել ա ժողովրդյան իրախորը, այս մասեր անկյուններ ամենաշատն են կուտակվում, համեն ձերքի հետ մարզանք ա էլ ձերքերի, Это мазанг чи? Мазанг чи? Ба ինչա? Это подос стай гла. Да, макрумен айл. Эс տանը մի հատ ունիկալնի բան կա, ժողով, գրանտների կողքերը, չգիտեմ ձեր տներում լինում ա, բորբոսանման ինչ-որ սև գույնի բաներ ա հավաքվում, շատ արագ, և բաղնիքում, և խոհանոցում, ու ինչ-որ սենց տհաչ մի հատ բան այլ ի չեմ կարա բացատրեմ, են որ ուղակի նյարդերս խախտվում են իրար, դա է տանալին ակակիտա գլյածի կատո պապսուտու պապսիմու գոնիտու նաչինայցա պայավյացա, ես տեմ ուստում են մենակ մեր տանա, պաստորեն ստաղ գորը դում կա, հա սենց բանը, դա իմանակ մի հատ լավ ուզում եմ մաքրեմ, Ставишь голод и вся дама, и нас дом. А ладно, сорти, мама не са. Я люблю чистоту. Ха, чистота, я шат сильно не там. Ой, Мегела, я сам кюна, вот сенс анцкеле, не ли, но мрак вина, я воли, ты джуре барцана, чтапи, ай, танцкеле. Да вот. Ходах, я лацун. Ураки. Ուղղակի նա
Vay vay vay. Ay hıma. Hangi çıkçok. Karam gınam bu gökdeyim. Yardım. Gınam terele hava kestelim. Kozvana mınası. Çekka o çiyansın. Çem haskanım. Նենց լարված են գործանում որ Դավիթը Օհիկը լացում Ինչի՞ է լացում հլասա տեսնեմ Ինչ ա ուզում ինձանից Ոն գզգզը խոչի Ուզում ա որ գզգզեմ իրան Էկայ կայ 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 Ուտե՞մ ես քեզ Դուկո Լավ ուզում ես նստես Նստի Երևի ուզում ես նստես Հա Լավ ասենց Հա ո՞վ ես Հա Ասա Ասա տեսնեմ Ո՞վ ես նստած Հա Կուկու Ну есть миненький. Вах. А? Инча ехе? Ха. Папа насе. О, кис не гоцвили. Ха, не гоцвили кис. Не гоцвили кухамуты сигнеде. Чай. Մատ է տամը բերանում խեղթվում է, մի ադա, մի ադա, մի ադա, կուխնյայի ամաններից հետո նաև բաղնիքը մաքրեցի, անկողինը հավաքեցի, մի խոսքով առավոտյան բոլոր անրաժեշտ գործերս արել եմ. Այ համբում, դու իսիս լավնես, իսիս Սիրուշան նոր երկը հանեմ մի հատ, որը տիկտոկում այսպես ասաց հիթը հա կարիտի ասել, դրամար որուշեցի ես էլ դա անեմ ու տրեն դա անեմ այդ վիտյոյով, մանավան որ շատ լավ երկը, չգտեմ նստելեք թե չէ, ու խուսկով շատ չարչարվեցի, բայց մի բան ստացվեց, դե ես պարելուց սուպեր բուբեր չեմ, բայց ամեն դեպքում փորձեցի, YouTube-ի ստորիներ բաժնում կդնեմ, որ դուք էլ լսեք, մի խոսքով. Խոլինը փորձում է Դավիթին քնածնի, թե քանի ժամ ընտանվել որ քնի, չի քնել, չեք պատկերացնի, մեջքս օդպուսկա գնացել։ Խոլինը վերադարձավ խանութից, բերել է ելակ, եկեք միասին լվանք մեր ելակը, բացի այդ նաև բանջարեղեն եմ դրել Դավիթի համար, մեզ համար էլ սարքել եմ կաբաչկիով, բիբարով, այդպես խառնուրդ։ Ամենահարմարը կլուբնիկան այս ցանցով լվանն է, մի սրանով եմ լվանում, 758 գրամ արժի 1289 դրամ, Սիթից առել, իհարկե Սիթիում ավելի թանկա կարծում եմ հիմա, քան ուրիշ տեղերում, բայց մի չի բող։ Ինչ-որ հելա միրապը, հա չէ, այստված ինչ-որ լպրծում դևի սլոգը մնացել է, տակ, եվ անցնում ենք ես խորը պրոցեսին լվանում, Այդ իմ մոտ շատ երկար ատելում, որովհետև ես շատ զուշ եմ լվանում, զուրը մի քիչ կամացացնենք, որ չկչացնի կլուբնիկան, ատաշը սուտում այդ շակալադնի այդ բանը, մարոժնիի պես բանը, ու աչի շակալադը, հայկական ամտադրություն Վերջ, հիմա լսնում եմ իրա գթալիկի մեջ ու տանեմ ուտացնեմ։ Thank you.
ամենաթեժ կետի վրա է։ Բոլորը ինչ որ բանով են զբաղված, բոլորը ներվերս են ուտում, մասնավորապես այս երկու ճնճղուկները։ Բայց ես մի կետ հավաքում եմ, փորձում եմ։ Վախեցավ երեխան այդ ղա։ Ինչպես կարելի է այդպես բարձունքից նետել ներքև Lego-ի մասնիկը։ Դա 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 բիզնես համով է, հա։ Ճոշիկը գերելով, գոհ շնորհակալ եմ տղեն։ I love you. Bi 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 bi. Ещё бы. Ещё картинка. Тик. Արտաշես պապա ինչ խանգարես։ Օրինը խոհանոցում փակվելա վիդեոը նկարում։ Քանդ։ Պայմ հրաշք, պայմ հրաշք, ես պտեմ քիչան։ Պայմ, պայմ։ Պայմ։ Բո։ Բո։ Տեվիս քես։ Հա խեղդվեցի՞ տղես։ Բո, լավն է, չի ապիրի Կարտաշեսս։ Հա։ Չէ, կանցնի էսա։ Գա։ Հա, նկարի խորս։ Քաջես։ Բայ։ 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 Իմ սիրուն, մի երկու վիդեո ջնջի խոր եթե տեղ չ։ Հա։ Վախ։ Խորնի, հրաուս մեջ տեղ չկա, չի կարամ նկարի։ Գանց։ Ուտեմ ես կեզ։ Արտաշեսս գցելա էս ավտոներով հրաշքը ու Դավիթը հիմա չարչարանքների մեջ է։ Ուզում է չոչանի իմ տղեն։ Դավայ քեզ տեսնեմ։ Ոխ։ Он настоящий профессионал։ Դա։ Կուկուշոնկի վմայի։ Կուկուշոնկի վմայի։ Տանջանքների մեջ է Դավոս։ Քեզ տեսնենք Դավիթ, դու կարաս, ինչպես ասում Արտաշեսս։ Ты сможешь, Давид. Давай, ты сможешь. Я в тебя верю. Только комод с папам видео на коробку. Давай, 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 давай. Давай, давай, Давид. Узмачу чай чистать. Давай, Давид. Давай, давай. Давай, давай. Я в тебя верю. Եսի տանջանքների մեջ է, դուք չեք պատկերացնի։ Տանջվելա, որ տանջվում է, հա՞ ընտղես։ Չի ստացվում չոչանել։ Քրտնելա։ Բալ, տենց մի քիչ իր վրա կա թաթիկներ ցավը։ Հերու դի ինքը որ ձգտի գա դեպի ավտո։ Դավայ տղես։ Давай, давай, давай. Եկել է խոհանոց, որ մոնտաժան եմ, արդեն ավարտում եմ վլոգը, ես վերջին դրվագնա։ Այս պուճուրը նստած էր, ինձ բռնացրեց, ու եկավ գիրկս։ Так что հիմա չգիտեմ, իր հետ պետք է անեմ ստիպված։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք վլոգը, պաչիկներ բոլորիդ, և պակա, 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 պակ